Արթիկի տարածաշրջանի Հորոմ համայնքում կարևոր ենթակառուցվածքներից մեկի մանկապարտեզի շահագործումը բնակիչների վաղեմի երազանքն է։ Համայնքում մանկապարտեզի բացակայությունը մշտապես մտահոգել է բնակիչներին։ Վերջիններս նշում են, կրթօջախի շահագործումը խիստ նպատակային է։ Հատկապես գյուղատնտեսական աշխատանքների սեզոնին ծնողների զբաղվածությունը հողամասերում մեծ է, երեխաների խնամքի համար ժամանակը քիչ։ Երեխաները, որոնք հաճախում են մանկապարտեզ, արդեն առաջի դասարանում կոփված գիտելիքներ ունեցող անցնում են դպրոց, որը դասվարների համար հեշտ է լինում աշխատանքը։ Ես չէի ուզեի մի երեխեք ստեղ կային մանկապարտեզ, որտեղ երթանարդիկ կամ ես իմ որը աներ։ Գյուղական պայմաններում մանկապարտեզ չունեինք, կուլտուրայի տունը դարձրել են խաղասենյակը, մանկապարտեզ դե մարդիկ զբաղվելու տեղ չունեն։ Գյուղը մեծ է, երեխեքը շատ են, պետք է։ Համայնքը մոտ 2100 բնակիչ ունի։ Նախադպրոցական տարիքի երեխաները շատ են։ Նրանց զբաղվածության ու կրթության ճիշտ կազմակերպման համար գյուղում նախակրթարան գործում է, սակայն քիչ թվով երեխաների համար։ Այս պահին նախակրթարանի պայմանները բավարար են միայն մեկ խմբի համար, որտեղ երեխաների թիվը 28 է։ Բոլորը մեզանից նեղանում են, որ մենք չենք ընդունում, բայց չենք կարող ընդունել, հատուկ տեսնում ենք, ունենք այս մի սեյնակը ու մի հատ ճաշասենյակ։ Նախակրթարանի տնօրեն Մարինե Հարությունյանը եւս նշում է գյուղում, թեև նախակրթարան գործում է, սակայն մանկապարտեզի առկայությունը խիստ մեծ է։ Մշակույթի տան տարածքի մի հատվածը, որը հատկացված է նախակրթարանի շահագործման համար, փոքր է։ Երեխաները անգամ քնասենյակ չունեն։ Շենքային պայմանները շատ փոքր են, չունենք համապատասխան ոչ մի սենյակ։ Շատ ցանկալի է, շատ ուրախալի է, որ ունենանք մենք նոր մանկապարտեզ, մեծ լուսավոր, կահավորված ամեն ինչով, խմպասենյակ, դալիճ, չունենք մենք այստեղ, այստեղ ոչ մի բան չունենք։ Հույսով սպասում ենք։ Համայնքում մանկապարտեզի շահագործումը անհրաժեշտ համարելով համայնքային բյուջեի ու տարածքային զարգացման հիմնադրամի միջոցներով բոլորովին վերջերս շինարարական աշխատանքներ մեկնարկեցին։ Արժողությունը կազմում է 222 միլիոն, որից 15 600 000-ը 7%, այսինքն ներդրել է համայնքը, մնացածը կառավարությունը, տարածքային զարգացման հիմնադրամը։ 150 քառակուսի մետր ընդհանուր մակերեսով երկհարկանի ու 3 խմբասենյակից բաղկացած շենքը մոտ ապագայում կընդունի 7 տասնյակից ավելի երեխաների։ Կառուցումը 75 երեխայի համար նախատեսված մանկապարտեզ, որը նախկինում չի ունեցել համայնքը երբևիցե։ Անհրաժեշտությունը շատ մեծ է, բնակիչների պահանջը շատ մեծ է եղել, վերջանկյունները մենք ներդրել ենք, որպեսզի ունենանք նախակրթարան։ Այս հարուստատեսություն եղել, միաձը մանկապարտեզ չունենան, շատ լավ սկսել են մարդիկ, հա, շատ է լավ գործեն ունեն։ Որտեղ որ թաժային սարկը, մտեղ շատ լավ տեղը։ Ու ամենաշատ ընձ օգուտոր իմ թորները սաղը դեղեշտան, մեր տանը մողդիդյա։ Մոտ մեկ շապատ առաջ հիմքի փորման աշխատանքները մեկնարկեցին։ Տարածքի ընտրությունը կատարվել է հաշվի առնելով նաև տեղանքի սեյսմիկ անվտանգությունը։ Մինչ այս պահը հիմքերն ենք հանդվել, հիմա պատրաստվում ենք մի քանի օր հետո արդեն հիմքերը լցնենք բետոնացնենք ու արդեն աշխատանքները նույն ծավալով շարունակեն գնանք։ Շենքը լինելու է քարից տուֆով, դրսից երես պատված է լինելու տուֆից էլի սալիկներով, դիմացի մասը ներկվելու է։ Աշխատանքների անխափան ընթացքի դեպքում հաջորդ տարի սեպտեմբերին համայնքում մանկապարտեզը շահագործման կհանձնվի։ Ալլա Բաղդասարյան, Աստղիկ Գևորքյան, Խան Հովանիսյան, այսօր։ Ռիտա Վարաբյովան իր նախկին աշխատավայրում է Զորամասում, որտեղ աշխատել է 1977 թվականից։ Աննկարագրելի զգացողություններ ու հիշողություններ են արթնանում, երբ քայլում է արդեն լքված խոտածածկ մայթերով։ Այս տարածքը շատ հոգի հարազատ տարածք է, որովհետև ոնց որ ասում են, մանկությունը ստեղ անցած լինի։ Ծառայությունը շատ լավ էր կազմակերպված, թե այն ժամանակ, թե հայկական բանակի ժամանակ։ Խորթային միության փլուզումից ու անկախացումից հետո Զորամասը գործեց որպես հայկական, մինչև 2000-ականներ։ Մեծ Զորամաս էր իր խիստ կարգու կանոնով, բայց կարծես մի ընտանիք լինեինք, հիշում է Վարաբյովան։ Ամրացված շրջան, որպես տարածքը շատ մեծ է, ունեինք և բուշկետ, և զինվորների համար կազարմա, որը սովետական միությունից էր մնացել, քարից սարքած շատ լավ ամուր շենք,
ունենք հյուրանոց, ունենք խանութ, ամեն ինչը տերը-տերին սարքած էր, ոչ մի բան պակաս չկար։ Ամեն մեկը մի պաշտոնի, գրծեր ու ավակ այսօր կարծես վերադարձել են պատմելու ամենահետաքրքիր պատմությունները Գյումրու ծայրամասերից մեկում գտնվող Ուրիգուն անունով հայտնի զորամասում։ Նկարներ, մեդալներ, բազմաթիվ են հիշողությունները, որ պատմություն են դարձել։ Պրեմ Ռոտի Վաշտի հրամանատարն է։ Ռիտան մեր քույրը Գաղտնի մասի պետն էր, Ալան գումարդակի բուժակներ։ Մեր ես մեր թետեղ բանըմ կենես սաղաս բրիներգայան ենք, հարազատից շատ լավ ենք եղե։ Գարնիկն է, եսի էլի հայկավանցի։ Են էլ ավետիսան նորոն է։ Հենց իրենց նախկին զորամասն է, որ շուտով էկոքաղաքի կվերածվի։ Փլուզված ենթակառուցվածքները անմշակ այգին դիստրիկտ ծրագրի միջոցով տալու է ոչ միայն Գյումրու, այլ նաև Հայաստանի տնտեսական աճի զարգացման ու IT ոլորտի հայկական ներուժը ներսում պահելու հնարավորություն։ Այսօրվա հավաքվելու գաղափարը ստանալ իրենցից նկարներ, ինչ-որ հետաքրքիր փաստաթղթեր, մեդալներ, քանի որ ուզում ենք այս տարածքը լինելով նախկին զորամասի տարածք, ուզում ենք տարածքում նաև փոքրիկ թանգարանի պես բան հատկացնել, որպիսի տարածքի պատմությունը կյանքում չկորի։ Զորամասի նախկին աշխատակիցներին այստեղ է բերել Digital Pomegranate-ի District նախագծի թիմը, լսելու լավագույն պատմությունները զորամասի մասին, առանձնացնելու այն ամենը, ինչը հնարավորություն կտա, ինչ որ առումով լսածն օգտագործ նախագծի արդեն իրականացման փուլում։ Շատ ուրախ ենք, որ վերջապես կարողացանք այս հանդիպումը կազմակերպել, որովհետև պատմությունները կերտվել են հենց այս մարդկանց կողմից, իսկ մենք ուզում ենք ամենքերպ այդ պատմությունները պահպանենք։ Մտածում ենք, որ ամենահետաքրքրականը հետագայում տուրիստների համար հատկապես լինելու են այն հետաքրքիր իրադարձությունները, զավեշտալի դեպքերը, որ այստեղ տեղի են ունեցել։ Պահեստազորի փոխգնդապետն այժմ կանգնած է իր առաջին աշխատասենյակի դիմաց։ Սա է իմ առաջին աշխատանքային վայրը, գրասենյակը, որտից ես ղեկավարել եմ իմ Վաշտի գործնեությունը։ Զորամասի վերափոխման ու կառուցման մասին լսել է, ուրախ է, որ երիտասարդության լավագույն տարիներն հիշեցնող շենքշինությունները լիովին չեն քայքայվի։ 1994 թվականից նորից վերաանվանվեց 7-րդ ամրացման շրջան եւ մինչեւ 16 թիվը երևի ուպրավլին ղեկավարման կազմը ստեղից է աշխատել ղեկավարել իր մնացած ստորաբաժանումը։ Ուրախություն լինի, զորամասը նորից շունչ առը, նորից երիտասարդանա, նորից վերաբրի, թող մեր պատմությունը, մեր երեխաները, եսի մեր թոռները կան տեսնեն ինչպիսի հոյակապ գեղեցիկ տարածք է, եւ այդ տարածքի վրա կա հոյակապ միտք տահաղացումներ։ Դիստրիկտի հեղինակները վստահեցնում են, փաստաթղթային աշխատանքներն ավարտելուց հետո առաջ կշարժվեն, ինչպես պլանավորված էր։ Էկոքաղաքն անպայման իրականություն կդառնա։ Մեր անգլերեն այսպես ասած գոլը, մենք գիտենք մեր գոլը ինչ պիտի լինի ու մեր գոլը մենք կխփենք, էլի։ Հիմնական խնդիրը, ես ասեմ, ֆինանսների հետ կապված, ինքը ներդրումային ծրագիրը լինելու, ներդրողներն էլ արդեն ունենք, պատրաստ են, բոլորը մեզ են սպասում, ավելի ճիշտ սպասում են կառավարության որոշմանը, տարածքի հատկացման հետ կապված։ Բարեկեցիկ քաղաք, կանաչ քաղաք, ինտեգրված քաղաք, ստեղծագործ քաղաք եւ տեխնոլոգիական քաղաք։ Դիստրիկտի նպատակը այս 5 կետերն իրագործելով տաղանդավոր երիտասարդներին աշխատանքով ապահովելն է, որը իրականություն կդառնա Ուրիգունդ կոչվող զորամասի 21 հեկտար տարածքում։ Տիգրանուի Գուրգինյան, Խան Հովանեսյան, այսօր։ Սեպտեմբերի 5-ին ժամը 22:30-ին Շիրակի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոնը հազանգ է ստացվել, որ Գյումրի քաղաքի Անի թաղամասի 7-րդ փողոցի թիվ 4 շենքի բակում այրվում է ավտոտնակ։ Դեպքի վայրը մեկնել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության, մարզային փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատից 2 մարտական հաշվարկ։ ՀՐԴՀ-ը մեկուսացվել է ժամը 22:53-ին, մարվել 23:25-ին։ Այրվել են ավտոտնակը, ավտոտնակում կայանած Mercedes Բենս Y320 մակնիշի ավտոմեքենան և կենցաղային իրեր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի նորանշանակ համանախագահ Իգոր Խովաևին։ Նրա այցը Երևան կրում է ճանաչողական բնույթ։ Զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղիները և այդ համատեքստում ընդգծել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության գործունեության կարևորությունը։
Սեպտեմբերի 6-ին արտգործնախարար Արարատ Միրզոյանը ընդունել է ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի նորանշանակ համանախագահ Իգոր Խովաևին։ Զրուցակիցները քննարկել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման առնչվող հարցերի լայն շրջանակ, ընդգծելով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության հովանու ներքո խաղաղ գործընթացի վերսկսման կարևորությունը։ Նախարար Միրզոյանը հայկական կողմի աջակցությունն է հայտնել 44-օրյա պատերազմից հետո ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության համատեղ հայտարարություններին, որտեղ ընդգծված է հանրահայտ սկզբունքների և տարերի հիման վրա հակամարտության տևական ու կայուն կարգավորման անհրաժեշտությունը։ Արարատ Միրզոյանը շեշտել է առաջնահերթ հումանիտար խնդիրների հասցեագրման հրատապությունը։ Այս համատեքստում արտգործնախարարն ընդգծել է Ադրբեջանում պահվող հայ-ռազմագերիների և քաղաքացիական պատանդների շուտափույթ և անվերապահ հայրենադարձման անհրաժեշտությունը։ Փոխվարչապետ Սուրեն Պապիկյանն ընդունել է Եվրասիական զարգացման բանկի կառավարման խորհրդի նախագահ Նիկոլայ Պոդգուզովին և նրա գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրերին, փոխվարչապետն արտահայտել է իր գոհունակությունը Եվրասիական զարգացման բանկի հետ նախկինում ունեցած արդյունավետ համագործակցության կապակցությամբ։ Նա նշել է, որ Հայաստանի կառավարության և Եվրասիական զարգացման բանկի փոխգործակցությունը լավ հիմք է ապագայի ծրագրերը միասնաբար և հաջողությամբ իրականացնելու համար։ Կողմերը քննարկել են Հայաստանում տնտեսական զարգացման ուղղությունները անդրադառնալով կոնկրետ ոլորտային ծրագրերին։ Անդրադարձ է կատարվել թվային ոլորտի, ֆինանսական շուկայի, ենթակառուցվածքների, այդ թվում ճանապարհաշինության, երկաթուղային կարողությունների թարմացման ու զարգացման հեռանկարներին։ Որպես հայ-ռուսական պլատֆորմային գործակցության առաջին և հաջող օրինակ, մատնանշվել է, ճանապարհորդում է առանց COVID-19 հավելվածի ստեղծումը, գործարկումն ու ընդլայնումը։ Հանդիպման ժամանակ քննարկվել են նաև կառավարության և Եվրասիական զարգացման բանկի համագործակցության նոր ուղիները, դրանցում պետություն մասնավոր ձևաչափի օգտագործման հնարավորությունը։ Սեպտեմբերի 4-ին Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը Ռուսաստանի Դաշնության Ալաբինո զորավարժանում հետևել է միջազգային բանակային խաղեր 2021 մրցաշարի շրջանակում ընթացող տանկային բիատլոն մրցույթի եզրափակիչ խաղին։ Լավագույն արդյունք է գրանցել Ռուսաստանի Դաշնության զինված ուժերի թիմը առաջին ահատելով հաղթական եզրագիծը։ Այնուհետև Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը Մերձ Մոսկովյան Պատրիոտ կենտրոնում ներկա է գտնվել միջազգային բանակային խաղեր 2021 մրցաշարի փակման հանդիսավոր արարողությանը։ Արդեն մոտենում էր, որ իջնում էր մեր վրա, ձեռքից մեջ, բռունցքից մեջ սենց ամուր պահել եմ, ու իմ երևի վերջին բառը եղել է Աստվածյան, մի թող որ գնանք։ Պատերազմի 44 օրերի ամենաօրհասական պահերին թշնամու հարվածներից թալիսման Աստվածաշունչն է օգնել ու փրկության հույսներ շնչել ավագ լեյտենանտ Քրիստինե Մկրտչյանին։ Արդեն 5 տարի զինված ուժերում ծառայող աղջիկը չէր էլ պատկերացնում, որ ոչ միայն ինտեգրվելու է բանակային կյանքին, այլև կռիվների է մասնակցելու։ Ստանալով մարտական խնդիր, ստորաբաժանման կազմով դուրս են եկել Արցախի Հանրապետության հրաֆային մաս, զբաղեցրել ենք մարտակարգ։ Ես որպես դիվիզիոնի հետախուզության պետ կառավարման դասակի անձնակազմի հետ զբաղեցրել եմ մարտակարգը և վարել եմ ակտիվ հետախուզություն։ Ավագ լեյտենանտի առաջին մարտական դիրքն ամենաթեժ ճակատն էր ջրականը։ Քրիստինեն օր ու գիշեր հետախուզում է հակառակորդի դիրքերն ու յուրաքանչյուր շարժը, զինտեխնիկայի կուտակումներն ու մարդուժի գործողությունները և անձնակազմի հետ հրետանային դիպուկ կրակով ոչնչացնում թշնամական թիրախները։ Որոշել եմ կոորդինատները փոխանցել դիվիզիոնի հրամանատարին, դիվիզիոնի հրամանատարը իր հերթին իջացրել է կրակային դիրք և ոչնչացրել ենք հայտնաբերված նշանակետերը, հակառակորդին պատճառելով մեծ վնաս, այդ թվում նաև մարդկային։ Մեր կազմակերպված համաուճ գործողությամբ մեծ դեր ենք ունեցել գնդի կրակի կառավարմանը։ Տախուզականչուքի հրամանատարը զեկուցում է դիտակետի տվյալները։ 14 օր աղջիկ սպանջիրականում է մարտնչել, իմի բերել զինվորական հմտությունները, թողնելով ռետանու հետախուզությունը կամավորների օգնությամբ ստանձնել է հակառակորդի տանկային Շարասյան գրոհը կասեցնելու մարտական խնդրի կատարումը։ ՄՈՊ անձնակազմի հետ ինձ ես վերապահել եմ մի հատ դիտակետ իմ դիտակետից աչ ծավալելու և իրենց հետ տանկերի մոտենալու դեպքում իրենց հետ մարտական խնդիր կատարելու որպես հակատանկային ստորաբաժանման հրամանատար, ոգևորել եմ իրենց, պահել եմ բարձր մարտական ոգին։
Հոկտեմբերի 13-ը ավագ լեյտենանտի հուշերից երբեք չի ջնջվի։ Այդ օրը նա կորցրել է իր 4 զինվորին, 2-ը ծանր վիրավորվել են, ինքն էլ մահվան աչքերին է նայել, բայց հրաշքով փրկվել։ Անձնակազմը թաքստոցում է եղել, իսկ ինքնո դիվիզիոնի հրամանատարը անօթաչյունների հրթիռների հարվածների ներքո շարունակել են հետախուզել հակառակորդի շարժը։ Բայց թշնամու հերթական հարվածը թաքստոցին էր, որտեղ իր զինվորներն էին։ Չնայած դրանց ավելի դաժան պահեր էլի եղել են իմ մարտական գործողությունների շրջանում, բայց կոնկրետ այդ մեկը, որ իմ անձնակազմն է զոհվել, միշտ կմնա իմ հիշողության մեջ։ Ես անընդհատ խոսում եմ եւ վերապրում եմ, անընդհատ գնում եմ այդ պահը։ Մարտի! Վիրավոր սրտով էլ Քրիստինեն շարունակել է կռվել, ոչ մի վայրկյան չհուսալքվելով։ Ասում է, ամենածանր պահերին ինչ-որ գերմարտկային ուժ էր ստանում։ Հիշում է, օրեր շարունակ ոչինչ չէր կերել ու չէր քնել, լիովին հյուծված, բայց իրեն հաջողվեց միայնակ կրակի կոտուց դուրս բերել իր երկու հաղթանդամ վիրավոր զինվորներին և փրկել նրանց կյանքը։ Գերհզոր ուժի մեջ էր հայտնվել, որ իմ զինծառայողները, ասենք, իրանց ֆիզիոլոգական կառուցվածքով շատ մեծ էին ու ծանր, ես այդ պայն ոնց եմ կարողացել այդ նասիլկան բարձրացնել, ոնց եմ կարողացել տեղավորել մյուս մեքենայի մեջ, բարձրացել տեղավորել եմ, հետո մյուս վիրավորին, իջել եմ ուսիս եմ հենել, ինքը դեռ կարողանում էր քայլել, ուղեկցել եմ մյուս մեքենան այնտեղից, նոր եկած բժիշկը հարցնում է բժշկուի, վիրավոր, ինչ աշճանի վիրավորում է ստացել, ասում եմ, ես բժշկուին չեմ, ես իրենց հրամանատարն եմ։ Վերադառնալով առաջնագիծ, նա շարունակել է իր զորքի առջևում լինել, իր տղաներին պահելով թիկունքում, այդպես գոնե ինչ-որ չափով պաշտպանելով նրանց կյանքը։ Այս ճակատամարտ էր, որին մենք մասնակցեցինք, իմացանք, որ կարելի ավելի թե լավ ենք պատրաստված, ավելի լավ պատրաստվենք, ես ինձ ուղղակի այս ճակատամարտում էլի հաղթող եմ համարում։ Անակնկալի չեկան, քանի որ մենք գիտենք մեր թշնամուն ու մենք պատրաստ ենք նրան դիմակայելու։ Հիմա մենք կատարում ենք դասընթաց, թե ինչպես մարտի ժամանակ կապի կազմակերպումը իրականացնենք։ Սիզի Հովանիսյանը նույնպես պատերազմի մասնակից է, ավարտելով Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանը կապավորի մասնակցությամբ, աղջիկը մշտապես գիտակցել է իր առաքելությունը։ Ես ինձ երբեք չեմ առանձնացրել տղաներից, միշտ մտածել եմ, ոնց նրանք, այնպես էլ մենք, եթե մենք կրում ենք այս համազգեստ ու գտնվում ենք այս համակարգում, ուրեմն մենք նրանց հետ հավասար պատրաստ ենք մասնակցել ցանկացած գործողության։ Մարտի ավագ լեյտենանտ Հովանիսյանի բնակիցը նույնպես ճիրականն էր, իսկ մարտական խնդիրը հենակետերի միջև անդադար կապը ապահովելը։ Կապը գործելա մշտապես առանց խափանման, մենք կապի խնդիր չենք ունեցել։ Բոլոր խնդիրները, որոնք հաղորդվել են, անմիջապես հասել են համապատասխան մարդկանց ու կատարվել են։ Պատերազմն իր համար շոկային էր, ասում է, անմարդկային դաժանություններ է տեսել, բայց չի նահանջել, որովհետև հայրենիքն իր կարիքն ուներ։ Արցախը իմ համար նույնպես հայրենիք է եղել, ու մենք գործողությունների մասնակցել ենք ոչ թե որպես Արցախի հանրապետություն պաշտպանելով, այլ պաշտպանելով մեր հայրենիքը, մեր տունը։ Ու այդպես իրենց տունն էին պաշտպանում բոլորը։ Սյուզին հիշում է, չէր հասցնում հրամանը հնչեցնել, իր զինվորներն արդեն նետվում էին կատարելու։ Ունեցել ենք զինվոր, որ կապավոր չի եղել, բայց ամեն անգամ հենց մեր ագրեգատը հանգչում էր, մեկ էլ այդ զինվորը անհետանում էր։ Մի քանի րոպե հետո բենզինը ձեռով եկալած կգար, մի անգամից ինքը միացնում էր ագրեգատը ու սկսում էր աշխատացնել, որ կապի խնդիր հանգած չունենանք։ Հակառակորդի ուղիղ նշանառության տակ ավագ լեյտենանտը միայնակ կիլոմետրեր է հաղթահարել, որպեսզի կարողանա լիսքավորել զինամթերք տեղափոխող մեքենաների ռադիոկայանները, ապահովելով դրանց անխափան աշխատանքը։ Ինձ համար շատ դժվար է եղել անծանոթ տեղանքում մենակ քայլել, երբ անթաճի թրչող սարքեր կան վերևում, բայց դա ինձ չի անհանգստացրել, քանի որ ես ունեի խնդիր, որը պետքա կատարվեր։ Ավագ լեյտենանտ Հովանիսյանն առաջնագծում ոչ միայն կապավոր է եղել, այլև քույր ու ընկեր զինվորների և բուժակ վիրավորների համար։ Միջև բժիշկների հասնելը նա անձամբ էր տղաներին տարհանում մարտադաշտից և առաջին օգնությունը ցուցաբերում։ Շատ հարազատ զինվորներ, ում հետ ես համարա 2 տարի ծառայել եմ, երբ որ վիրավորվեցին, այդ ժամանակ խնդիրը նրանց օգնելն էր, առաջին օգնություն ցուցաբերելը և նրանց մարտի դաշտից տարհանելը, ու ես փորձել եմ դրան ամեն հնարավոր ձևով մասնակցեմ, օգնեմ ու աջակցեմ, ինչով որ կարողանում եմ։
Սիզի Հովանիսյանն ու Քրիստինե Մկրտչյանն Արցախյան երկրորդ պատերազմից հետո էլ շարունակում են պատվով ծառայել հայրենիքին և բանակին։ Միայն թե կարևոր դասը սերտաց, անընդ մեջ հարստացնել գիտելիքները, կատարելագործել հմտությունները, յուրաքանչյուր նորակոչիկից պատրաստել մարտունակ ու նվիրյալ ռազմիկ։ Սա է այսօրվա մարտական խնդիրը ավագ լեյտենանտների համար։ Ազգային ժողովի Հայաստան խմբակցության առաջադրած թեկնածու Արթուր Ղազինյանը կրկին չընտրվեց Հայաստանի ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ։ Նրա թեկնածությունը կողմ քվեարկեց 4 падգամավոր, դեմ 8 падգամավոր։ Ես կարծում եմ, Ռոբերտ Քոչարյանը կներկայացնի հերթական կամ նոր թեկնածուին, ասել է հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Կարասուն չորսորյա պատերազմում Բերթաշենը 20 զոհ է տվել։ Նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանի են արժանացել Մհեր Սարգսյանը, Գրիգորի Գաբրելյանը, Գրիշա Միրզաբեկյանը, Արշակ Զարգարյանը, Մասիս Խաչատրյանը, Արթուր Զարգարյանը, Արթուր Բարսեղյանը և Արթուր Սարգսյանը հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմագործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության և արիության համար։ Նախագահի խոսքով նրանք զոհվել են օրերի ավարայրում։ Ես այս պատերազմը անվանել եմ հերթական ավարայր, որովհետև մենք ավարայրի պատերազմի ժամանակ ռազմական հաջողությունները գոհացնող չէին, կարծես թե մենք պատերազմում կռվել ենք, բայց մեզ հաջողվել է փրկել Հայաստանը և շարունակել հազարամյակներ ապրել այդ հողի վրա։ Հետմահու արիության համար մեդալի են արժանացել Ռուբեն Արստամյանը, Նաիրի Աբրահամյանը, Վահագն Նավանեսյանը, Արմեն Սարգսյանը, Սասուն Գրիգորյանը, Հայկ Գրիգորյանը, Զավեն Բաղդասարյանը և Դավիթ Սարուխանյանը, կսկիցով, բայց պարտքի զգացումով։ Երկրի ղեկավարը հիշեցրել է երկիրը շնացնելու ծանր պարտականությունը։ Ես ուզում եմ խոնարհվել նորից և նշել, որ այո, մենք ունեցել ենք հերոս տղաներ, մենք պայքարել ենք ամեն մի սանտիմետրի համար, մեր տղաները ոչ մեկը այնպես չի զոհվել։ Հարգենք, իսկ հարգանքը դա պետք է մենք արժևորենք ապրելով, կառուցելով, արարելով։ Պետական սահմանը պաշտպանելիս քաջաբար զոհվել են Արտակ Իշխանյանը, Արեն Ավաքյանը և Արմեն Հարությունյանը։ Մարտական խաչ երկրորդ աստիճանի շքանշանը նրանց հարազատներին երկրի ղեկավարը հանձնել է աշանում։ Էդի Գրիգորյանը հետմահու արժանացել է արիության համար մեդալի, Միքայել Հովսեփյանը հետմահու մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Երկրի ղեկավարի խնդրանք հորդորն է՝ վերագտնել ինքներս մեզ, ընտանիք կազմել, երեխա ունենալ, հարսանիք ունենալ, ծնունդ, կնունք և ամենակարևորը կառուցել երկիրը։ Եթե մեզ չհաջողվի կառուցել, ավելի շարունակել կառուցել մեր երկիրը, շարունակել արարել, ապա դա կլինի պարտություն։ Բայց ես համոզված եմ, որ մենք չենք պարտվել, մենք շարունակելու ենք պայքարել հանուն մեր հերոսների, հանուն մեր նահատակների։ Նախագահ Հարությունյանի հրամանագրով Տարոն Խաչատրյանն ու Լենդրուշ Խաչատրյանը պարգևատրվել են արիության համար մեդալի։ Սեպտեմբերի 6-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 245,264 դեպք, որոնցից 229,559-ը առողջացած, 4,924-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 9,617 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1,577,162 թեստավորում։ Այսպիսով 3 կատարվել է 4,307 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 239 նոր դեպք, ապաքինվել է 446 քաղաքացի, արձանագրվել մահվան 13 դեպք։ Լարված իրավիճակ է Ավստրալիայում, նոր հարավային Ուելս նահանգում ամենուր նոր հակառեկորդներ են գրանցվում։ Իշխանությունները կանխատեսում են, որ առաջիկա օրերին թվերը նորից կաճեն։ Չնայած այս ամենին, սահմանափակումները շարունակվում են մեղմացվել։ Ավստրալիան արդեն 3-րդ ամիսն է պայքարում է համաճարակի բռնկման դեմ։ Մեծ Բրիտանիայում ամեն օր արձանագրվում է վարակման 42,000 նոր դեպք։ Չնայած այս թվերին, նրանք, ովքեր դեմ են պատվաստումներին, պատրաստ են գրոհել կառավարության շենքերը։ Պահանջում են, որ պատվաստումը պարտադիր չլինի։ Բողոքի ակցիա անցկացնող բրիտանացիների և իրավապահների միջև բախումներ են գրանցվել, կան վիրավորներ։
Ֆրանսիայի փողոցներում դարձյալ հազարավոր մարդիկ են ցուցապաստառներով։ 8-րդ շաբաթն անընդ մեջ նրանք բողոքում են սանիտարական անցագրերի դեմ։ Դրանք շաբաթվա սկզբից պարտադիր են դարձել սննդի և սպասարկման ոլորտի աշխատակիցների համար։ Նախկինում բոլոր ֆրանսիացիները պետք է նման փաստաթուղթ ունենային այսպիսի վայրեր այցելելու համար։ Այս սահմանափակումները գործելու են մինչև նոյեմբերի 15-ը։ Երկրի նախագահ Էմանուել Մակրոնը չի բացառել, որ սահմանափակումները կերկարաձգվեն։ Մոտավորապես նույն իրավիճակն է Սլովենիայում, երկու շաբթի օրվանից այստեղ ևս գործելու է պարտադիր պատվաստում։ Նրանք, ովքեր կհրաժարվեն պատվաստումից, ստիպված կլինեն թեստ անցնել։ Սակայն առայժմ խանութներ, բարեր, դեղատներ այցելելու համար դեռ սանիտարական անձնագիր չի պահանջվում։ Ճապոնիայում ավարտում են պարաօլիմպիկ խաղերը և կրկին ցույցի են դուրս եկել ակտիվիստները, որոնք դեմ էին COVID-19-ի աճի ֆոնին Ճապոնիայում օլիմպիական խաղերի և պարաօլիմպիկ խաղերի անցկացմանը։ Ցուցարարները պնդել են ու պնդում են, որ խաղերը պետք է դադարեցվեին հաշվի առնելով COVID-19-ի ներկայիս ալիքը։ Վերջին օրվա ընթացքում երկրում գրանցվել է արհեստական շնչառական սարքերի կարիք ունեցող ծանր հիվանդների երբևէ եղած ամենամեծ թիվը 2223։ Նախորդ ռեկորդը սահմանվել էր ընդամենը 1 օր առաջ։ Իսկ աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվն անցել է 221,559,000-ը, վիրուսից մահացել է 4,581,000 մարդ, ապաքինվել է 198 միլիոնից ավելին։ Նունե Գրիգորյանն, Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Այն զբոսաշրջիկների սիրված վայրերից մեկն է, որտեղ լսվում են ալկատրասի վրայով թռչող ճայերի ճիչերը և տարածվում է թարմ ծովամթերքի բույրը։ Այստեղ մարդիկ կարող են վայելել փողոցային երաժիշտների կատարումները, շրջել զբոսանավերով և այցելել հուշանվերների խանութներ։ Սակայն այժմ այստեղ հազվադեպ կարելի հանդիպել օտարերկրյա հյուրերի։ Կարանտինային սահմանափակումների պատճառով արտասահմանցի զբոսաշրջիկների մեծ մասը դեռևս չի կարողանում այցելել Միացյալ Նահանգներ, արդյունքում Սան Ֆրանցիսկոյի զբոսաշրջային արդյունաբերությունը տուժում է։ Օտարերկրյա ֆինանսական հոսքերի բացակայության պայմաններում տեղական զբոսաշրջությունը ստիպված է ապավինել ներքին ճանապարհորդների թվի ավելացմանը։ Դրան նպաստել են ազգային զբոսաշրջության գովազդային արշավները, էժան ներքին չվերթները և հյուրանոցային շահավետ առաջարկները։ Սակայն հասույթները դեռևս շատ հեռու են նախահամավարակային ցուցանիշներից։ 2019 թվականին մենք ունեցել ենք ավելի քան 26 միլիոն այցելու, որոնք ապահովել են մոտ 10 միլիարդ դոլար եկամուտ։ Դա հռելի տնտեսական շարժիչ ուժ է մեր քաղաքի համար։ Անշուշտ համավարակը լիովին խափանեց 2021 թվականի մեր կանխատեսումները։ Կարծում եմ, այս տարի այցելուների թիվը չի գերազանցի 15-ից 16 միլիոնը։ Համապատասխանաբար եկամուտը նույնպես գալիորեն պակաս կլինի։ Զբոսաշրջությունը շատ դանդաղ է վերականգնվում մեր քաղաքում։ Ներգնա զբոսաշրջությունը օգնում է լրացնել բացը, սակայն արտասահմանցի հյուրերը շատ ավելի մեծ գումարներ էին ծախսում։ Սովորական տարվա ընթացքում գիշերակացով այցելուների մոտ 25%-ն է արտասահմանից, սակայն նրանք ապահովում են ընդհանուր ծախսերի 60-ից 65%-ը, բացատրում է Ֆունքեն։ ԱՄՆ-ի բնակիչները նշում են հայրենիքում հանգստանալու առավելությունները։ Այժմ ավելի հեշտ է ճանապարհորդել երկրի ներսում, քանի որ տարբեր երկրներում տարբեր կանոններ են գործում։ Ես չեմ պատրաստվում տանը նստել, բայց եթե չէի ցանկանա մեկնել Եվրոպա կամ ավելի հեռավոր ուղևորության։ Տոմսերը հիմա շատ մատչելի են, մոտ $130 եմ վճարել, ինչը ավելի էժան է, քան վառելիքի ծախսը օդանավակայանից այստեղ հասնելու համար։ Սակայն, օրինակ, Brazen Saddles ընկերությունում, որը հեծանիվների վարձույթ է առաջարկում ոսկե դարպասներ հանրահայտ կամուրջով անցնելու համար, զգում են եվրոպացի և ասիացի այցելուների պակասը, որով նախընտրում են հեծանվով զբոսնել ծովափնյա քաղաքով։ Currently our business will not be sustainable. Մեր բիզնեսը չի գոյատևի, եթե միջազգային ուղությունները չվերաբացվեն։ Open back up again. Իրավիճակը էլ ավելի է վատանում, քանի որ այժմ քաղաքում չեն կայանում զբոսաշրջային նավերը եւ խիստ սակավաթիվ են խոշոր բիզնես համաժողովները։ Քաղաքային իշխանությունները եւ մասնավոր հատվածը շարունակում են հորդորել դաշնային կառավարությանը բացել սահմանները միջազգային այցելուների համար։ Have a situation where I feel is not fair. Արդարացի չէ, որ մենք կարող ենք այցելել իրենց երկրներ, իսկ իրենք չեն կարող գալ այստեղ, այնպես որ անհամբեր սպասում ենք սահմանների շուտապույտ բացման շուրջ բանակցությունների արդյունքներին։ Վերջերս ձեռք բերված համաձայնությունը, որը թույլ է տալիս Կանադայի այցելուներին այցելել Միացյալ Նահանգներ,
իրավիճակի բարելավման հույս է ներշնչում։ Սեպտեմբերի լույս 4-ի գիշերը ժամը 2:55-ին ոստիկանություն զանգած կինը հայտնում էր, որ զենքով հարձակվել են ներքին շենգավիթում գտնվող իր տան վրա։ Բաժնից օպերատիվ խումբն անմիջապես մեկնեց դեպքի վայր, րոպեներ անց նույն կնոջից ստացվեց երկրորդ զանգը, հայտնում էր, որ տան դիմաց իր եղբոր դինը։ Դեպքի վայրում ոստիկանները հայտնաբերեցին 45-ամյա Սամվել Վարդանյանի դին։ Ձեռնարկված անհետաձգելի միջոցառումներով ոստիկանները պարզեցին, որ նույն օրը ժամը 2:45-ին Սամվել Վարդանյանին հրազենով երկու անգամ կրակել են նույն թաղամասի բնակիչ 26-ամյա երիտասարդը։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում նա հայտնաբերվեց ու կասկածանքով բերման ենթարկվեց ոստիկանության շենգավիթի բաժին։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է հանցագործության գործիք Վինչեստեր տեսակի հրազենը, իսկ տան տանիքում Մակարով տեսակի ատրճանակ։ Բացի այդ, հայտնաբերվել են նաև պարկուչներ։ Նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքներն ու շարժառիթը նախաքննությամբ պարզվում են։ Սեպտեմբերի 5-ին ժամը 11:40-ին շտապօգնության ենթակայանից ոստիկանության Նորնորքի բաժին հաղորդում է ստացվել, որ շտապօգնության խումբը կանչով մեկնել է Ներսոն Ստեփանյան փողոցի շենքերից մեկի մի բնակարան, որտեղ հայտնաբերել է 1932 թվականին ծնված տանտիրուհու Եվգենիա Յասոյանի դիակը։ Նշված հասցե մեկնած օպերատիվ խումբը պարզել է, որ ժամը 9:30-ին մալուխներով ձեռքի մատները կապելով կնոջը էլեկտրահարել է 83-ամյա ամուսինը։ Նա սպանություն կատարելու կասկածանքով բերման է ենթարկվել ոստիկանության Նորնորքի բաժին։ Նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, 83-ամյա տղամարդը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հուլիսի 24-ից 25-ը Տավուշի մարզի Բերթավան գյուղում բնակարանային գողություն էր կատարվել։ Ինչ որ մեկը հարմարեցված գործիքով բացել էր տան երկրորդ հարկի պատուհանն ու տարբեր սենյակներից ընդհանուր 20 կտոր ոսկյա զարդեր գողացել։ Վնասի չափը մոտ 1.800.000 դրամ էր։ Գողության մասին ոստիկանության Նոեմբերյանի բաժնում հաղորդում էր ստացվել։ Բերթավան մեկնած օպերատիվ խումբն արձանագրել էր, որտեղից ինչպես էր կատարվել գողությունը։ Դեպքի արդիվ հարուցվեց քրեական գործ։ Բացահայտման աշխատանքներին միացան ոստիկանության Տավուշի մարզային վարչության ծառայողները։ Ծավալուն հետախուզական միջոցառումներ սկսվեցին, առաջ քաշվեցին տարբեր վարկածներ։ Բացահայտման համար առանցքային նշանակություն ունեցան օպերատիվ ճանապարհով ձեռք բերված տվյալները, որոնք փաստում էին, որ գողությունը կատարել է նախկինում դատապարտված Երևանի 39-ամյա մի բնակիչ։ Օգոստոսի 30-ին ստացված տեղեկություններն իրացնելով քրեական հետախույզները հայտնաբերեցին բնակարանագողին և կասկածանքով բերման ենթարկեցին ոստիկանության Նոեմբերյանի բաժին։ Կասկածյալը ներկայացվել է նախաքննական մարմնին։ Սեպտեմբերի 4-ին նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Հանգամանքները պարզվում են, հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։